Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Տաղավարում են մարտական եղբայրություն նախաձեռնող խմբի համահիմնադիրներ Վան Ահարոնյանը եւ Միհրան Ասատրյանը։ Սիրով ողջունում եմ ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Գիտեք, այսօր ինչ օր է, նոյեմբերի 9-ի տխրահռչակ հայտարարության 1 տարին է լրանում։ Սա հենց այն օրն էր, երբ երկու իրականություն բախվեց։ Մի իրականությունը պատերազմի դաշտում էր, այն ռեալ իրականություններ, որը կար, մյուսը թիկունքում են եթերային վիրտուալ իրականություններ։ Եվ ինձ հետաքրքիր է նախ այսպես հիշողության թարմացում անենք։ Ինչ եք հիշում այդ օրերից, արդյոք ռազմի դաշտում էիք, եւ ընդհանրապես ձեր տպավորությամբ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ինչի մասին էր խնդրում։ Նախ հիշողություններից ասեմ, այդ ժամանակ Ստեփանակերտ Շուշի այդ հատվածում ես նոր ընկերոջս հետ միացել էի Շաումյանի ջոկատին, շատ մարտական ջոկատ էր, 90-ից ավել մարդ ունեցող ջոկատ էր, զոհեր վիրավորներ մնացել էին 17-18-ը, բայց հետ նահանջի միտք չունեցող մարդիկ էին։ Միացել էինք այդ ջոկատին ու իմացանք լույսը հլը չբացված, որ սենց համաձայնագիր է ստորագրվում, ճիշտ ասած ոչ ոք չէր հավատում, ոչ էլ մտածում էինք, որ կարա նման բան լինի, որովհետև իմաստն էլ չկար, ասենց ասած, որ ինչի պիտի թուրքերը համաձայնվեին, կանգնեին, արդեն ռոպեներ հետո կարող են Ստեփանակերտը գրավել, շատ քիչ մարդ կար պաշտպանող, իսկ էլ չկար, որ ինչ որ կարող է մեզ օգնություն հասնի, կամ մենք այդքանով կարանք դիմադրենք, մարդիկ իրենց կյանքից ձեռք քաշած կանգնած էին այդտեղ։ Դուք այդ ժամանակ Շուշի մատույցներում էիք։ Այդ ժամանակ մենք Շուշիի մատույցներում ենք, Շուշիում էլ իրենք էին։ Շատ ծանր վիճակ էր, հիշողությունը չգիտեմ, որոշները ուրախանում էին, որոշները տխրում էին, որոշները փրկվել էին, որոշները հենց դրանով էին ավելի շատ կործանվել։ Շատ դժվար մի հատ հիշողությունն է, որ եթերում երևի չարժի էլ շատ երկար խոսել դրա մասին։ Դուք այդ ժամանակ հոսպիտալում եք, եթե չեմ սխալվում, ինչպես հասավ ինֆորմացիան ձեզ։ Ուրեմն մեկ օր առաջ իմ մարտական ընկերը Զորայր Մարտինյանին զանգեց, ոնց որ հրաժեշտ տվեց ինձ, ասեց, Վան, վիճակները ստեղ շատ վատ է, չենք մտածում ինչ ա լինելու, կուտակումները շատ-շատ են ու չեն կրակում, մտածում ենք պետք է քաղաքական որոշում լինի, մենք էլ այս դիրքերը չենք ուզում թողենք, համենայն դեպս ինձ տենց ասեց Զորոն, ասեց իմ աղբերս, Շուշի մատույցներում էր ինքը, այդ կողքի գյուղերում էր, ասեց աղբեր, ասեց համենայն դեպս իրար հետ ընկել այսքան ժամանակ, վերջինը քեզ եմ ուզում զանգեմ, հրաժեշտ տամ, հետա ես այդ ժամանակ վիրավոր էի, գլխի մեջ ոտքերի շրջանում գտնվում էի ստեղի Հայաստանի հոսպիտալում, այդքանը իմանալուց հետո, որ Զորոն ինձ զանգեց, հաջող տվեց, հետա տես ոնց որ մի քիչ ավելի ճղայնացած տես բան դուրս եկա, որ պետք ասի ինչ վիճակ ուզում ա լի, ոնց թե իմ ընկերս ինձ զանգում հրաժեշտ ա տալի, ասի պետք գնամ միանամ Զորոյիս, հետա բժիշկները երևի տես ճիշտ գտան, այդ պահին ինձ ոնց որ տես դեղայինով անջատեցին, զարթնեցի ես արդեն նոյեմբերի 9-ին, երբ որ զարթնեցի 12-ից էր արդեն, նոր կարդացի վարչապետի գրածը, չհավատացի ես, որ տենց բան կարա կատարվի, հետա Facebook-ով նայեցի online ինչ էր կատարվում էլի, ասի էլի չհավատացի իմ աչքին, ասի անհնար է, մեր ազգը սենց բանի ունա կլինի, ասի բացառվում է, չգիտեմ, կարող շատ եմ ես իդեալիստական իմ ազգին վերաբերվում, ասի իմ աչքով պետք է տեսնեմ, փախա մեր հոսպիտալից, թողներող լինեն բժիշկները, հետա տենց թոփալ, ոնց որ կավալով փախա մեր հոսպիտալից, եկա ինչ տեսա, վերջը դռներ պատուհաններ ջարդած, կազմակերպված կերպով, իմ համար շատ ցավալի կերպով, տենց պիկապներով, կրուզավիկներով մարդիկ հավաքված, կազմակերպված կերպով ստեղ ջարդել ենք, հիմա գնում ենք նստավայր, սենց որ այդ բոլոր այդ մարդկանց, այդ ջարդողների, այդ պիկապների կարիքը հենց առաջնագծում կար, իմ համար ամենացավոտ է հետ էր տեսնելը, այդքան հետա տեսնելուց հետո զանգեցի արդեն Միրանին, էլ արդեն ասեցի Միր ջան, ասի կռիվը պրծելա, բան Միրան էլ չհավատաց, ասեց ոնց պրծելա, ասի հա սենց ներկայացրի, հետա երկուս էլ ցավով տենց, ոնց որ այդ պահին սաղս էլ հասկանում ենք, որ էլ երկ չկար, ճար չկար, որովհետև ես էլ ենք, որ թա հոսպիտալում էի, բայց հասկանում էի արդեն ինչ ա տեղ ունենում և այլն, տղեք հետ խոսում է անդդ կապի մեջ է, հետա իմ ընկերը շատ ճիշտ բնորոշում տվեց, այդ պահին ոնց որ ուրախ ենք, որ Արցախի պաշտպանները փրկվեցին, շրջապակում մեզ չեն գան, բայց ինչ որ մեր ինչ-որ մի զգալի մասնիկ հենց այդ օրը մեռավ։ Միհրան,
Քանի որ խոսեցինք նոյեմբերի 9-ի հայտարարությունից, ընդհանրապես մեզ վրա այնպես չի, որ դա այսպես միանգամից աննկատ ընկավ մեր գլխին, հա։ Անթաքույց, քայլ առ քայլ, տարիներ, տարի առ տարի, հա, կարծես թե մենք հասանք այդ նոյեմբերի 9-ին։ Ինչի հետևանք էր դա։ Դասը մենք չխոսենք բանակցային process-ներից, թե ոնց եկան հասան նրան, որ մենք մեր բոլոր իրավունքները զիջեցինք ադրբեջանցիներին եւ իրենք ունեցան լեգիտիմ իրավունք հարձակվելու Արցախի վրա։ Երբ որ չունեն այդ իրավունքը, պիտի չունենային, բայց մենք ենք զիջել այդ իրավունքը այս ամբողջ տարիների ընթացքում։ Իսկ ինչ վերաբերում պատերազմին, իրանք սպառազինության առումով շատ-շատ ուժեղ էին մեզնից։ Իրանք ունեին օկնողներ, մենք չունեինք օկնողներ։ Եվ հլա հարցը մեր օկնողները մեզ էին օկնում, թե իրենց, որ իբրև պիտի օկնեին։ Այսինքն այս պարագայում շանսերը շատ-շատ փոքր էին։ Մեր ուղղակի մեր ցենց ասած տղամարդկանց այն անznավիրության, այն անznազողության շնորհիվ մենք դիմացանք 44 օր եւ կարողացանք պահպանել հայրենիքի գոնե ինչ-որ մի հատվածը։ Սուտ մարդկանց անznազողության հաշվին։ Պատերազմից 1 տարի անց, գիտեք, նաեւ մեղավորներ են շարունակում փնտրել այդ ֆում իրավական հարթության մեջ, տարբեր սպաներ են կալանավորվում, տարբեր առաջադրանքներ չկատարելու պատճառով մեղադրանքներ կան, եւ նաեւ հանձնաժողով է ստեղծում խորհրդարանական, եւ վարչապետն էլ վերջերս հայտարարեց, որ ընդհուպ մինչեւ բանակցային process պետք է քննել եւ այլն։ Հարության մոտ կա որոշակի անվստահություն այս գործընթացների նկատմամբ։ Կիսում եք, արդյունավետ են այս մեղավորներ փնտրողների գործընթացները։ Տեսեք, ոնց որ դավաճանությունը, փախուստը, ինչ որ գործունեություն, ապա պետական, ապա ազգային գործունեություն անելը ու անպատիժ մնալը դարձել է ջրի ճամփա մեր ազգի համար։ Միանշանակ պետք է այս ամեն ինչը բացահայտվի, պետք է դրվի դատի առջև։ Ես շատ կողջունեմ ինչ ձևի հանձնաժողով ուզում ասարքեն, ես քաղաքականություն շատ չեմ հասկանում, բայց այն եմ հասկանում, որ պետք է ամեն ինչը բացահայտվի, պետք է ամեն ինչը դրվի դատի առջև, ու եթե բոլորն են այդ դրա մեջ, ուզում ա, չգիտեմ, օպոզիցիա լինի, ուզում ա իշխանություն լինի, այդ իշխանության մեկ է օպոզիցիայի ընտրությունն է, իրանք պետք է կարողանան այդքան քաղաքական կամք ունենան, մտնեն այդ դրա մեջ, որտեվ ոնց որ վերջին արդյունք մեղավորները լինելու են թե այս կողմից, թե այն կողմից, մեղավոր են բոլորը, բոլորն են մեղավոր, ես էլ եմ մեղավոր, ես չեմ նայեմ, որ ասենք ինչ-որ միտեղ ես հաջողել եմ, մեր միջինացված վերջին արդյունք մեղավոր ենք մենք բոլորս, մեր Հայաստանի բնակչությունով, այդ ինչի տարիներ շարունակ, չգիտեմ, փող են վերցրել Հայաստանում, մեր ներկայության վերցրել են փողը, գնացել են ընտրությունների, մենք նորմալ ենք, նա ասել ենք, հա դե թող տենց լինի, մեղավոր չենք, որ այդքանը տեսել ենք ու մեր համար նորմալ է եղել, մեղավոր ենք, բայց ի՞նչ ենք, ինչի այդ փողով ազատվողին բանակից մենք շնորհավորել ենք, սահման գնացողին ցավակցել ենք, ասենք դե հա շանշա ռամփորցով զգուշարի, դե հիմա ի՞նչ վատ բան լավ քո հետ, մեղավոր չենք, մեղավոր ենք, ինչի հոպի ծառայությունը, դե եկեք հլա անկեղծ ենենք, հոպի ծառայությունը միշտ ամենափողով ծառայելու տեղն է եղել, չակերտավոր չարխավիկ զինվորներ ընդեղ ծառայել, այդ դրա մեջ մեղավոր չենք, բա մեղավոր ենք, բա ի՞նչ ենք, 30 տարվա մեջ ոչ նորմալ կահավորում ենք ունեցել, ոչ նորմալ քայլեր ենք արել այս ամեն ինչի մեջ, ես պատի հենց բնակչությունը այդ ամեն ինչը վերահսկեր, մեղավոր չենք, մեղավոր ենք, սաղս ենք մեղավոր, մենք բոլորս մեղավոր ենք, հայրենական պատերազմին երկրորդ համաշխարհայինի այնքան զոհտը 150,000-ից ավել զոհ տվեց հայ ժողովուրդը, դա չեմ ասում 150,000 զոհտային, 150,000 հոգի Հայաստանից գնար Արցախ, ասել կմեռնեմ չեմ տա, այսօր հաստատ էս արդյունքը չէ լինի, ինչի մեղավոր չենք այդ ամեն ինչի մեջ, մեղավոր ենք բոլորս, բայց թե այնտեղ հանգամանքներ կան, որ թող բացահայտվեն, թող մի հատ պարզվի ինչի անհրաժեշտ քայլերը պաշտպանության համար, պահպանությունից դեպի պաշտպանություն ինչի անհրաժեշտ քայլեր չեն եղել մատաղիսում, որ մի քանի ժամվա ընթացքում մատաղիսը օրինակի համար ընկնի, թող մի հատ այդ ամեն ինչը պարզվի, թող մի հատ պարզվի օրինակի համար, այդ ինչ անհասկանալի տես նահանջ, մեկի հետ նահանջա տեղի ունեցել օրինակի համար եղնիկներում, թող մի հատ պարզվի այդ ինչ ճանապարհներով եկան հասան Շուշիի տակ, այդ ո՞նց եղավ, որ Շուշիի մեջ արդեն կռիվներ են գնում, այդ ամեն ինչը, որ պետքա պարզվի, այդ պետի հազար ժողով լինի, պետի արխիվներն է բացեն, այդ ինչ որ պետքա դրա համար պետի անեն, բայց մեղավոր, եթե մեղավոր ենք փտրում, թող ամեն մեկը իր մեջ մանգա, առաջի սխալը, առաջի մեղավորը, հենց այս հարցի յուրաքանչյուր լուծում մանեկողը պետի իր մեջ առաջինը մանգա, նոր անցնի առաջ։ Հիմա տեսեք 21-րդ դարում պարտության եւ հաղթանակի չափումներն այսպես ասած տարբեր են, հա, որովհետեւ
հստայության պարտվող կողմն այն կողմն է, որը ոչ միայն կամ ոչ թե ռազմադաշտում է մեծ հաշվով պարտվել, այլ նաև իր աշխարհընկալման, իր մշակույթի, իր հոգեբանության առումով պարտված է համարում։ Մենք այսօր ունենք, իհարկե, նոյեմբերինից հետո վատագույն իրավիճակ, բայց հույս, որ կարող ենք վերգտնել մեզ, դուրս գալ այս իրավիճակից։ Դրա համար մեզ ինչ է պետք։ Իհարկե, ունենք այդ հույսը, մենք մեզ վերգտած ենք մեծ հաշվով, այս չգիտեմ, այդ զլմները, այդ հանրային դաշտը, փագողները, ում պատվերն են կատարում, ինչի համար են անում, բայց մեր հանրությունը իրան վերգտած է, հիմա նորից այդ պատերազմը սկսվի, նույն տղաները նույն դիրքում կանգնած կռվելու են, դե մեր բանակում խուճապ չկա, ես խոսում եմ բանակի մեր տղեկի հետ, մարտական ընկերների հետ, ոչ ոք խուճապի մեջ չի, բոլորը էլի պատրաստ են կռվելու, այդ ամսի 9-ից ու դրանից հետովա այդ ամբողջ գործողությունները ներսում, այ ամենամեծ դավաճանությունը այդ էր, որ մեզի սարքեցին սենց ճնշված իբրև թե սենց արդեն վերջացած, մի կողմ քաշված, դավաճանություն, իրար մեղադրել, եռաբլուրում իրար ծեծել, այդ խայտառակության համար մի հատ կոմիսիա դրա համար պիտի բացվի։ Թե այդ ինչի համար այտենց արեցիք, այդ ձեր իշխանության հասնելու համար մեզ խայտառակ արեցիք ամբողջ աշխարհով, թե ուղղակի այնքան էիք դուք ընկճվել, որ վախենում էիք կարող հաջորդ կրվին սաղիտել տանեն, դրա համար ինչքան փախած պահկված կար, այդ օրը իրան ռեմբո էր կարծում, չգիտեմ, ուզում էր մարդը սպաներ, ինչ աներ, սպանող տղեկ էիք, ընդեղ սպանեիք, այդ որ ասում եք հանրության մեջ անվստահություն կա այդ հանձնաժողովի նկատմամբ, այդ որ հանրության մեջ, երեկվա 3000-ի մեջ, թե իրանց թիկունքում կայնած եւս 30000-ի մեջ, ես չգիտեմ անվստահություն ու մտա, եթե չեն վստահում, թող գնան մասնակցեն այդտեղ, թող առանձին իրենք սարքեն մի հատ հանձնաժողով, դիմեն հայտով, ասեն թույլ տվեք, մենք էլ ուսումնասիրենք, ինչ ուսումնասիրեն, այդ գեներալները սաղ իրանց հարազատ, իրանց ախպերներն են, իրանց ընկերներն են, իրանց սեղանի շուրջ նստող մարդիկ են, ովքեր որ այդ խայտառակության պատասխանատուներն են, իրանց են ուզում փրկեն, թե չեն ուզում, որ մի հատ հանձնաժողով բացահայտի, ասի գիտես ինչ քո տղը են, քո ախպերը, քո ախպոր տղը են, գեներալ էին, գնդապետ էին, էս ինչ եղավ, էս ինչի չկռվակ, ինչի հրաման չկատարեցիք, ինչի եք նահանջում, ինչ եք եղնիկները ուզում իջեցնեիք ամբողջությամբ, ով փրկեց, ոնց փրկեց, թող կանեն էդի, Մադաղիսում ինչ են սաղ հարբած, Վանը լավ գիտի, ինչ էին հարբած այդ գիշերը, համար մեկ տված, չգիտեմ ինչի, կամ ծնում դեր ինչ-որ մեկի, ով դրա պատասխանը գիտի, ու մեկ ու դրա պատասխանը թող ուսումնասիրի հանձնաժողովը, պարզի ու ասի, ու այդ հանձնաժողովը շատ ա մեզ պետք, շատ ա մեզ պետք, ես չեմ ասում մեղավորներ փնտրենք, ես փնտրենք այդ, բայց իրականությունը իմանանք ի վերջո, իմանանք ինչ եղավ, ոնց եղավ, ինչու եղավ, չեմ ասում այդ ամեն ինչը պատերազմի ելքը խիստ կերպով կփոխեր, չէր փոխի, իրանք ունեն շատ հզոր օգնություն, շատ հզոր սպառազինություն եւ շատ շատ էին մեզնից, բայց քիչ զոհ կունենան, քիչ տարածքների կորուստ կունենան եւ իրանք ահռելի զոհեր կունենան, ավելի ուժեղ դիրքեր կունենան այսօր բանակցային, հադրութն ու շուշին կմնար, հարցեր կլներ, կփոխվեր էլի, որի պատասխանը պիտի տան մարդիկ, կոնկրետ մարդիկ, ոչ թե առհասարակ այս թևը, այն թևը, այդ թևերից պիտի դուրս գան, իրավական դաշտում պիտի ուսումնասիրվի մեղավորներին, գտնվի եւ օրենքի շրջանակներում այդ հարցը լուծվի։ Դուք լավ հիշեցրիք, երեք Ռոբերտ Քոչյանը եւ համակիրները մոտ 3000-3700 հոգով հանրավաք էին անում, համազգային դիմադրության մեկնարկի մասին են խոսում, Երևանի կենտրոնից ձեզ համար հասկանել էր ում են դիմադրում իրենք։ Չեմ կարող ասեմ իրանք ում էին ուզում դիմադրեին, ում էին ուզում ցույց տային, որ իրանք ընտեղ են, այդ ում որ ուզում էին ցույց տան, իրանք Հայաստանի ներսում են, թե Հայաստանի դրսում են, այդ էլ չեմ կարողանում պատկերացնել։ Ամեն դեպքում, եթե ինչ-որ դիմադրություն են ուզում անել, հենա դիմադրելու լիքը տեղ ունենք մենք, մեր երկրով, մեր ազգով, որ պետքա դիմադրենք։ Տղեկ, հասկանում եք, այս վերջին արդյունք, այս խնդիրը լուծվելու է կլոր սեղանի շուրջ։ Ոչ մեկ զենքով չի կարողանալու այս հարցը վերջնական լուծի, ոչ մեզ, մենք ոչ է Ադրբեջանը, բայց թե ինչքանով այս հարցը լուծվի մեր օգտին, այդ պետքա լուծվի մեր մենակ, մեր կռվելու, մեր կանգնելու հաշվին։ Եթե դիմադրություն են ուզում, թող գնան հենց հիմա դիմադրեն։ Ես տեղն էլ ասեմ, թող գնան Իջևանում խրամատավորեն, այնտեղ լիքը գյուղեր կա, որ պետք է այնտեղ պոստերը ամրացվի, թող գնան այնտեղ ամրացվեն, 3000 հոգի են, 3000 հոգու կարիք կա, ես էլ դեմից եմ գնում, թող գնան կենա սաղաս այնտեղ դիմադրության լիքը տեղ կա, իշխանություն տվեք, հետո գնանք իշխանություն էին իրենք,
Քանի տարի էին իշխանություն։ Լավ, սենց ասեմ, ես դավաճանության թեման է, չէ՞ բացվել մի քիչ առաջ դավաճանություն, դավաճանություն։ Էս ցարքել են բան, արդեն դավաճանություն բառնել արժե զրկվել, այնքան ամեն ինչին ասես դավաճանություն են, դավաճանություն։ Դավաճանություն բառնա նույնիսկ արժեք կորցրել։ Հիմա ես եմ դավաճանությունից եմ խոսում։ 2000 այն որ մեր բոլոր հերսադիտողներին ձեզ եմ դիմում։ 14 թվից էս կո դուք ծառայող մարդիկ ունեցել եք Ղարաբաղ, որ Արցախում իրանք ծառա եղել, ովքեր որ այնտեղ ծառայության են եղել ժամկետային։ Հիմա մի հատ ձեր ծանոթին մի հատ հարցրեք, ասեք, որ եղել է ձեր զորամասի վերևում անօթաչի թրջող սարկը չնկարի։ Այդ ձեր որ եղել է, որ դրոնը չնկարի ձեր զորամասի վերևը։ Եթե այսքան երկար տարիներ իրանք full HD ֆորմատով ամեն ինչը նկարած ունեն, մեր պայուսների տեղը գիտեն, մեր զորամասերի տեղը գիտեն, եթե մեր պոստերի տեղը գիտեն, մեր տեղաշարժը գիտեն, համար 1-ի ժամանակ գիտեն ինչ են կանում, այսքան տարի այդ ամեն ինչ ունեցել ու իրանք անպատիճ այդ ամեն ինչը նկարել են, եթե դենք ինչ-որ մի ոչխարը գնացել է ինչ-որ մի տեղի GPS-ը նկարը ուղարկել, դա հարց պատի փոխեր, բա դավաճանություն է, չի այդ բառը ուրիշ ո՞նց է կոչվում, ասեք հետա բոլորսը նստենք հենց իրար հետ հասկանանք, եթե դա չի, ուրիշ էլ ո՞րն է։ Եթե մեր հետախուզությունը ամեն ինչը հստակ ինֆորմացիան տալիս է, ասում է, այսի սենց է, այսի սենց է, մի շաբաթ առաջ է պատրաստ է լինում, որ հեսա պետք է կրվի։ Այդ ինչի իշխանությունը, ինքը, չգիտեմ, ինքը իր կրվողների հաշվին չի, ինքը իր բնակչության, ինքը իր դիմադրության հաշվին չի ինքը քաղաքականությունը կարշինում։ Հիմա եթե օրինակի համար հիպոթեզային մի հատ բան եմ ասում, եթե օրինակի համար հարց առաջանա, չգիտեմ, Իջևանի շրջանում ինչ որ գյուղերի անկլավների ինչ որ մի հատ հարց առաջանա մեր եւ Ադրբեջանի միջեւ, որտեղ որ մեր ողերին դաշնակիցները ունենան իրան շահերը, ենթադրենք, այս իշխանությունը ինքը ո՞նց է խոսալու, ինքը իր հաշվին է խոսալու, թե իր բնակչության, իր կողը կանգնած լինելու հաշվին է խոսալու, թե իր բանակի ամրության հաշվին է խոսալու։ Այս իշխանությունը չէ, յուրաքանչյուր իշխանություն ինքը ասեղի ծերին է կանգնած, թե ինչքանով ինքը ամուր կանգնած ունի այդ ողոշումը, հենց ըտի բնակչությունը, ներքին դիմադրությունը, այդ ներքին դիմադրությունը տեղը, այն ուժերը, որոնք որ հա, ես էլ չեմ սիրում այս իշխանությունը, ես անկեղծ ասեմ, ես էլ չեմ սիրում, բայց որ պահը որ եկա, որ իմ երկրի, իմ պետության հետ կապված հարց եղավ, թե իշխանությունը բոլոր դիրքերում հույսը դնի իմ վրա, ու եթե մի հատ իշխանություն կա, որ ես ամուր կանգնած լինեմ, ինքը տենա, որ ես ամուր կանգնած եմ, ինձի չպահի, այդ ժամանակ արդեն իշխանությունը կասեմ, բայց դա հաստատ այտենց չի։ Թող մի հատ բնակչությունը, թող բոլորը ամուր կանգնեն իրենց դիրքերում, ասեն, «Էսի մերն է, էսի մենք չենք տալու»։ Էդի թող լինի, այդ դիմադրությունը, էդի թող տեսնի, ես վստահեցնում եմ, որ ինչ իշխանություն ուզում ան, էդի կպահի։ Պատրաստումից հետո մենք խոսեցինք վերագտման անհրաժեշտության մասին, դուք նշեցիք, որ արդեն, հա, շատերս վերագտել ենք մեզ, եւ դրա վառ օրինակներից մեկն այն է, որ ձեր մարտական ընկերներից, աջակիցներից ոմանք նաեւ քաղաքականության մեջ են, թիմ ընտրություններում են մասնակցում, ունեք տեխնացուներ ձեր աջակիցներից։ Ընդհանրապես այս գործընթացը, ինչպես է գործընթացին վերաբերում եւ ես բայց ցենց ասեմ, թիմ ընտրություններին է մասնակցում մեր մարտական ընկերը Սապեյան Տավրոսը, Թալինիի խոշորացված համայնքում։ Փառք Աստծո, պատերազմից հետո շատ ծանր վիրավորումը ապակինվեց իր մոտ, գնաց արտասահման, բուժվեց, եկավ, հիմի չենք ասի լրիվ ապակինվել է, բայց արդեն այն վերջնական փուլում է եւ 1-2 ամսից վերջնական իր ապակինումը կլինի։ Ինքը հայրենասեր, ես շատ չգիտեմ, բարձր մակարդակի, ասենց ասած, հայրենիքին նվիրում ունեցող անձնավորություն է, մեր ընկերն է, մասնակցում անդրություններին, մենք էլ իր կողքը կանգնած ենք, գնացել ենք, այսպես ասած, մեր ամբողջ միաբանությամբ աջակցելու մեր մարտական ընկերոջը, որովհետև գիտենք իր արժեքները, գիտենք իր նվիրումը, գիտենք իր գաղափարները եւ օգնելու ենք մեր ընկերոջը։ Ընդհանրապես լավ, ընդհանրապես լավ եք վերաբերվում, որ ռազմական գործի մեջ մարդը այնուհետև շարունակում է նաև քաղաքականությամբ։ Մենք վատ օրինակներ շատ ունենք, հիմա կարծես թե վերափոխման ինչ-որ փուլում ենք։ Եթե խոսքը կոնկրետ Սապյանի մասին է, ինքը ռազմական գործից չի։ Պարզապես իր կյանքի ընթացքում բաժին ընկած բոլոր հնարավոր պատերազմներին մասնակցել է, բոլորին։ Եվ չի եղել մի պատերազմ, որ գոնե մի վիրավորում չստանա, որը որ այսինքն փաստա, որ ինքը հենց առաջնագծում է եղել։ Եվ իր կյանքի ընթացքում էլ թե զբաղվել է ձեռներեցությամբ, թե զբաղվել է նաև քաղաքականությամբ, թե զբաղվել է հանրային կյանքով, ամեն ինչի մեջ էլ թրծված անձնավորությունը ունի մեծ փորձ եւ իր պատերազմի մենք մեր ամբողջ թիմով աջակցում ենք մեր մարտական ընկերոջը։
Եվ ամփոփելով, հա, ձեր նախաձեռնող խումբը միաբանությունը այսօր ինչ այլ գործերով է զբաղված, տպավորություն է, թե որոշակի առումով փոքր պասիվացակ, ինչու՞։ Չէ, ավելի ակտիվացել ենք, ուղղակի հանրային դաշտում ենք մի փոքր պասիվացել, որովհետև մենք հիմա գումարտակ ենք ձևավորում, մարտական խումբ, որտեղ որ մենք մեր համար, ասենք, բացի զենքից կոնկրետ մնացած բոլոր պարագաները մենք մեր համար հիմա էլ հավաքում ենք, հիմա կվերջացնենք շուտով եւ անցնելու ենք մարզական փուլին, որ պարոն Վանահարոնյանը մեզ մարզելու է, ինքը սպորտսմեն է բավականին երկար տարիների, որպեսզի մենք մեր մարզական, մարտական, մեր ասենց ասած համրությունը միշտ բարձր մակարդակի պահենք, որովհետեւ այնպես իրավիճակում ենք, որ յուրաքանչյուր պահի կարա սկսվի պատերազմ։ Եվ դրանից ավելի կարևոր արձագանքելու տեղ մենք չունենք այս պահի դրությամբ, թե քաղաքականություն կլինի, ուրիշ բան կլինի։ Հիմա գումարտակը երբ որ ձևավորենք, ավարտենք, կանցնենք արդեն մնացած գործերին։ Եվ որպես ամփոփում բան հնարավորություն ունեք նաև դիմելու մեր հայրենակիցներին, կոչ հղելու կամ ձեր մարտական ընկերներին, խնդրեմ։ Դե իմ մարտական ընկերներին բոլորին համբերություն եմ մաղթում, բոլորին ուժ եմ մաղթում։ Մենք այս երկիրը պահելու ենք, մենք ոչ մեկին չենք տալու այս մեր երկիրը, թող հաստատ մեր թշնամին է թող իմանա, որտեղ մենք հանկարծ չհաջողենք, որտեղ մենք փրկել չկարողանանք, հաստատ իրանցից վրեժ ենք լուծելու, թող հանկարծ արկածախնդրության չգնան։ Մենք ամեն վարկյան սպասում ենք, մենք ամեն վարկյան պատրաստվում ենք, ամեն ինչ անելու ենք, որ այս մեր երկիրը ինքը լինի այն մեր երազած, մեր երազանքի երջանիկ երկիրը, որը որ մենք բոլորս ուզում ենք ոչ մեկ էլ ըստեղից չի գնալու։ Այս մեր երկիրը մենք միջև վերջ պահելու ենք ու թող Աստված մեզ պահապան լինի մեր գործում։ Եվ անկախ ամեն ինչից միշտ պետք է պատրաստ լինել ցանկացած պատերազմի, անկամ եթե խոսում ենք խաղաղության օրակարգի մասին, շնորհակալ եմ քննարկելուց։ Հիշեցնեմ, զրուցում էի մարտական եղբայրություն նախաձեռնող խմբի համահիմնադիրներ Վան Հարոնյանի և Միրան Ասատրյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։